Տեղ ունեցավ այդ գիշեր, որ քեզ տեղափոխեցին Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց։ Ուրեմն դրա առաջի օրը ոստիկանների հետ նախասուլիսն էր, մեր երկուշաբթի օրը, հետո ոստիկանների հետ մտեկտուր բախում եղավ, չէին թողում պաստառների համար պատասխան տեղեր դնենք, որովե իրավական հիմք չէին ներկայացնում այդ արգելքի համար, երկու-երեք ժամ ծառայի տակ մնացինք, դրանից որոշ ժամանակ անց սկսեց զգացվել տաքություն շատ բարձր։ Պարկեցի, քնեցի, դզվեցի մի քիչ, բայց չափեցի տաքությունս, արդեն 38 աստիճան էր։ Շտապօգնություն կանչեցինք։ Նախ խնդրեցի, որ Գրիգոր Լուսավորիչ չտանեն, ինչի ենք Գրիգոր Լուսավորիչ։ Այսինքն հանրապետական պետք է տանեն, կամ Գրիգոր Լուսավորիչ, կամ Երևանի, այսինքն դեպքում հանրապետական, ասացին, չէ, այնտեղ լավ մասնակիցներ չկան, ասի Երևանի, բայց այնտեղ էլ չկան, հետևաբար Գրիգոր Լուսավորիչ։ Գնացին դեղ, ռենգեն արեցին, թոքերը, արյան անալիզ վերցեցին, ասացին, որ ամեն ինչ մաքուր է, արևահարությունն է խնդիրը, դրա համար բարձրտակությունը, դերերս էլ սկսեցին սիստեմա միացրեցին ու վիճակը բավականին լավացավ, շատ կարճ ժամանակ։ Ինչ պայմաններով ես դուրս եկել հիվանդանոցից։ Առաջի այդ գիշերը անցավ, առավոտը զարթնացի, տեսնում եմ ջերմությունս 38.5-ը, որ շրջած էր կատարում մի բժիշկ, անունը չգիտեմ, ասաց, եկավ, ասաց, մրսել ես, ասում եմ, չէ, ասում հելը հազա, սենց մի կեպից ստիպեցի հազա, ուրեմն բրոնխիտ ասում, ուրեմն կամ գնում ես, իշնում ես թերապիայի բաժանմունք, կամ էլ գնում ես տուն, ես ոչ հարցնում է ջերմություն, ինչքան հարավար չկա, ախտորոշը, այդպես մատից հոտ քաշելով ասեց բրոնխիտ է, իհարկե ես որ հերքվեց այդ բանը, որ թոքերի հետ կապ ունի, դա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի մասնակիցներն են այդպես ախտորոշ։ Հա, վերակենտրոնացման բաժանմունք։ Ես թողեցի հենց այդ բանից հետո, հենց այդ շրջայցից հետո հավաքեցի իրերս ու դուրս եկա, բժիշկը հետևից վազեց, թե չի կարելի ուրեկ, ես էլ ու թղթի կտոր տվեց, ասեցի, որ գնում եմ, չեմ վստահում ձեզ որևէ խոսքին, թղթի կտոր տվեց, որտեղ գրեցի, որ հրաժարվում եմ բուժումը շարունակել այստեղ, ասեցին, որ այս գիշեր բանա, այս գիշեր մնացել եք ու դա վճարովի է, ու քանի որ ես խնդիրը ոչ թե գումարն է, այլ ես այդ գումարի դիմաց չեմ տեսնում, մի բան որ ստացել եմ, ես ասացի, որ դատական կարգում գայեք ինձնից պահանջեք, տվյալներս տվեցի, միջերևից այսօր Գրիգոր Լուսավորիչի փոխտնօրեն ես անգել, ասեց, որ կատետրը պետք է հանեմ, հրավիրեց իրենց մոտ անելու, ես շնորհակալություն հայտնեցի, որ առողջությանս մասին մտահոգվում եմ, բայց ասացի, որ ըստ նշանակության օգտագործում եմ դա, ասես լավ։ Ի վերջո այս ամեն ինչը հետևանքը նրան, որ վրաններ և զոնցիկ չթույլատրեցին տեղադրել, որևէ ձևով տեսնում ես աջակցություն մի պի կողմից կամ որևէ մեկ այլ մարմնի, որը որ պատասխանատու է նաև քո առողջության և քո ընկերների առողջության համար։ Մեր երկուշաբթի օրը մենք հայտարարություն տարածեցինք, դիմեցինք, ասում եմ, ժամանակ դիմեցինք ՄԻՊ-ին, զարմանալի էր ՄԻՊ-ի արձագանքը, երբ ասում էր, մենք ամեն օր ծանվում ենք, ուշադրության կենտրոն ենք մենք պահում, որովհետև երբևէ որ զանգել եմ, ոչ ուշադրության կենտրոնում եմ պահել, ընդամենը մի ահազանգի, մի քանի ժամ հետո արձագանքել եմ, ասեմ, որ երկուշաբթի օրը ես ինքս եմ զանգել, ասել, որ պաստառները չեն թողում տեղադրել, խոչընդոտում են խաղաղ ակցիայի իրականացումը, մի 10 րոպե պատմեցի եղելությունը, մի աղջիկ էր մերձրել, 10 րոպե պատմեցի, ասեց մի վարկյան, փոխանցեց մի տղամարդու, մի 10 րոպե էլ իրան պատմեցի, ասեց զանգի 20 րոպեից, շնորհակալություն հայտնեցի, կախեցի, անջատեցի եռացը,
էլ չզանգեցի։ Ու այսօր մամուլս տեղեկացնում, որ Վրանի կամ Հովանոցի համար ՄԻՊ-ը դիմել է ոստիկանությանը ու քաղաքապետարանը թույլտվություն ստանալու։ Իհարկե, իմ հիմիկվա վիճակը դրա արդյունքն է, ճիշտ ասած, մենք երևի անհեռատես վարվեցինք, որ չպաշտպանվեցինք, բայց որևէ մեկը երեքիցս բժիշկ չէր, այսօր նոր հիվանդանոցում մեզ խորհուրդներ են տվել, որ ես փոխանցեցի տղաների, ոնց անել, որ ես իրավիճակում չհայտնվեմ։ Պետք էր գլուխը ծածկել, մարմինը բնական կտորների չորեր, ակնել մարմինը ամբողջովին ծածկացներ, հեղուկ օգտագործվեր շատ, ինչը մենք չենք կարող իրականում, բայց Հովանոցի հետ հարցը կլուծեր։ Հիմա քեզ ինչպես է զգում ես պահին։ Դեղերի ազդեցությամբ ջերմությունը իջնում, այդ կարճատրով օրվա մեջ իմ 3 ժամ շատ լավ եմ զգում, երբ ջերմություն չկա, որևէ ուրիշ խնդիրը չկա։